Շուրջ 41.000 շահառու ունեցող Վանաձորի թիվ 1 համաբուժարանում ռենտգեն սարքի ծառայությունների զորական օգտվում է մոտ 20 քաղաքացի։ Մինչև վերջերս համաբուժարանն օգտագործում էր 1980-ականներին արտադրված սարք, այժմ արդեն նորն ունեն։ Այս էկատրոնը ինքը համարվում է թվային ռենտգեն ապարատ, այսինքն ինչա նշանակում դա՝ քիչ ճառագայթում, մաքսիմում ինֆորմացիա։ Առաջին հիվանդներին արդեն ընդունել են, վստահեցնում են սարքը սպասարկելու է Լոռու մարզի ամբողջ բնակչությանը։ Այս թվային ռենտգեն սարքը ծառայելու է իր նպատակին, կատարելու է իր առաքելությունը և մատուցելու է որակյալ, մաչելի, ախտորոշիչ ծառայություն։ Թվային ժամանակակից ռենտգեն սարքը համաբուժարանին է հատկացրել առողջապահության նախարարությունը, բնակչության որակյալ և արդյունավետ սպասարկումն ապահովելու նպատակով։ Առաջիկա տարիներին մեր ուշադրությունը պետք է լինի իհարկե պոլիկլինիկաների, ամբուլատորիաների, թե շենքային պայմանների վերանայումը, թե սարքերով համալրումը և մասնագիտական ներուժի ուժեղացումը։ Սա մեր կարևորագույն առաջնահերթություններից է։ Շուտով նոր ռենտգեն սարքով համալրված սենյակ կունենա նաև Վանաձորի 3-րդ համաբուժարանը։ Երկու պոլիկլինիկաներում էլ ռենտգեն սարքավորումները բավականին հին էին, հնամաշ էին և չէին ապահովում բնակչության որակյալ սպասարկում։ Պատասխանատուները հավաստիացնում են, ամբուլատոր բուժհաստատությունների վերազինման ուղված ծրագրերը կլինեն շարունակական, ծրագրումներ արված կլինի նաև Վանաձորի համաբուժարաններից մեկի վերանորոգումը։ Սերինե Սերոբյան, Տիգրան Բարսեղյան, Լուրերի համար։